Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ։ Ողջունում ենք ձեզ Կենտրոն հեռուստաընկերության ուղիղ եթերում Օպտիմա լոտո ընկերության Օպտիմա ամենօրյա SMS վիճակախաղի 24-րդ տիրաժի խաղարկությանը։ Ինչպես արդեն գիտեք, մեր խաղն ընթանում է ուղիղ եթերում։ Այսօր ապրիլի 18-ն է, մեզ հետ միասին հասարակական ժյուրիի կարգավիճակով խաղի ընթացքին հետևելու են մեր հյուրերը, որոնց այս պահին սիրով ողջունում և ներկայացնում ենք։ Արսեն Հարությունյան, Վարդան Գրիգորյան, Գևորգ Հարությունյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Ի դեպ, ժյուրիի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել Օպտիմա լոտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ինչպես միշտ մեզ օգնում է նաև համակարգչով աշխատող օպերատորը Արևիկը, նրան նույնպես ողջունում ենք։ Նախքան Օպտիմա SMS վիճակախաղի 24-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 1596 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով մինչև խաղարկության անցկացումը հրապարակվում է ընկերության optimalotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 24-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50%-ը և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր այն հավասար է 399 հազար դրամի։ Ինչպես արդեն գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, մենք ունենք 4 շահումային կատեգորիա՝ հնգանիշ, քառանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30%-ը հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25%-ը քառանիշով շահումներին, 20%-ը եռանիշով շահումներին, իսկ մնացած 25%-ը երկնիշով շահումներին։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև։ Իսկ եթե շահողներ այնուամենայնիվ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումային ֆոնդ։ Իսկ հիմա ուշադրություն, մենք սկսում ենք 24-րդ տիրաժի խաղարկությունը, որ ինչպես գիտեք անցկացվելու է այս լոտոտրոնի միջոցով, որի մեջ մենք շատ շուտով կտեղավորենք 0-ից 9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար կխնդրենք ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ, համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Ստուգեք արդյոք բոլոր թվերը տեղում են։ Եվ արդեն կարող ենք տեղավորել լոտոտրոնի մեջ։ Շնորհակալություն, առայժմ հեռացեք։ Եվ կխնդրենք ձեզ սեղմել կարգավիճակը։ Շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը։ Դե ինչ, բոլորին մաղթում ենք հաջողություն և սպասում առաջին թվին։ Եվ այսպես, առաջին թիվն է մեզ մոտ թիվ 8։ Երկրորդ թիվը թիվ 7։ Երրորդ թիվը թիվ 0։ Չորրորդ թիվը թիվ 9։ Եվ վերջին հինգերորդ թիվը թիվ 5։ Այսպիսով, մեր այսօրվա շահող թվերի կոմբինացիան է 8, 7, 0, 9, 5։ Կրկնում եմ, 8, 7, 0, 9, 5։ Ինչպես գիտեք, մեր խաղում թվերի հերթականությունը նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այս հերթականությունը։ Ըստ կատեգորիաների շահող կոմբինացիաներ են համարվում. երկնիշ կատեգորիայում 8, 7 թվերը, եռանիշ կատեգորիայում 8, 7, 0 թվերը, քառանիշ կատեգորիայում 8, 7, 0, 9 և հնգանիշ կատեգորիայում 8, 7, 0, 9, 5 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնությամբ, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունենք յուրաքանչյուր կատեգորիայում եւ որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն մինչ նրա աշխատանքի ավարտը, եւս մեկ անգամ հիշեցնում եմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Մասնակցելու համար անհրաժեշտ է 7005 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների։ Մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները։ Կրկնեմ նաև, որ յուրաքանչյուր խաղարկության շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Այսինքն, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև շահումային ֆոնդը։ Դե ինչ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են, եւ այսպես։ Հնգանիշ, քառանիշ եւ եռանիշ կատեգորիայում մենք շահողներ չունենք, իսկ դա նշանակում է, որ ամբողջ շահումային ֆոնդը տեղափոխվում է երկնիշ կատեգորիա, որտեղ մենք ունենք 15 շահող եւ յուրաքանչյուրը շահել է 26,600-ական դրամ։ Դե ինչ, շնորհավորում ենք իհարկե բոլոր շահողներին եւ տեղեկացնում, որ շահողների ցանկը կհրապարակվի Optima Lotto.am կայքում եւ Деловой Экспресс թերթում։ Վերջում եւս մեկ անգամ հիշեցնում եմ Optima վիճակախաղի կանոնները։ Խաղին մասնակցելու համար 7005 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն եւ պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը։ Խաղարկությունները կայանում են ամեն օր, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00, նույն օրը երեկոյան կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ նաև, որ այսօրվա խաղարկության տեսագրությունը կկրկնվի գիշերը 0:15-ին։ Տեղեկացնում եմ նաև, որ Optima և Optima Plus վիճակախաղերի բոլոր խաղարկությունների տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimalotto.am կայքում։ Դե ինչ, նրանք, ովքեր այսօր չունեցան շահումներ, կարող են մեզ միանալ վաղը, քանի որ մեզ մոտ ամեն օր կարող եք շահել։ Ձեզ հետ Տաթևիկ Ավետիսյանն էր, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։